4 2 3 1 սխեմա է խաղալու Գանձասար կապանը։ Հենակետային գոտում համար 6 Բեյմար Ռանգուլո Մոսկերա, համար 27 Աբդուլ Կարիմ Նիկիեմա։ Ենթահարցակվողներ ձախից Սիմա շատ վտանգավոր է եւ կարող է վանը բացել, հաշիվը Միրան Պետրոսյանն էր արվածային դիրքում եւ Օխանցում տոգանային հրապարակ հեռացնում է գնդակը վանը, եւս մեկ հարված Աբդուլ Կարիմ Նիկիեման ցաղում, նա հենակետայինի պարտականություններ է կատարում։ Դա երևի թե կարելի ասել, որ պարտադրված որոշում է, քիչ անց կասեմ թե ինչու։ Էդգար Մովսեսյան բարձրից փոխանցում եւ 11 մետրանոց, շատ նման էր այս դրվագը 3 Շիրակ Նոա մրցավեճի ժամանակ նշանակված 11 մետրանոցին, երբ կանոնները խաղացած Հովանես Նազարյանը մրցակցի ֆուտբոլիստի այդ պայքարում, այսպես կրկին քաշելով մարզաշապիկից ու այն ժամանակ եւս փոխանցում է եղել էր աչթևից։ Սպասենք կրկնապատկերին, հանդիպանից մեկնարկում վանը, հաշիվը բացելու շատ լավ հնարավորություն է ստացել դեղին քարտ Դավիթ Տերտերյանին։ Մովսեսյանը փոխանցեց, այո, կարդ ձեռքի շարժում Մուսլիմ Բամադգերեևին գցեց Տերտերյանը, դիտենք նաեւ այստեղից, այո, կարդ ձեռքի շարժում, դա ակնհայտ էր եւ Տերտերյանը հերթական անգամ փաստորեն կարելի ասել 11 մետրանոց է բերում իր թիմի դարպասին։ Նրա խախտումից հետո նաեւ Արարատի հետ մրցավեճում 11 մետրանոց նշանակվեց Մուսլիմ Բամադգերեև, գոլ առաջացնում հաշվի մեջ վանը արդեն 9-րդ դրոպեին։ Մուսլիմ Բամադգերեև իր վաստակած 11 մետրանոցը իրացրեց հենց նա, շատ հստակ էր ամեն ինչ, ճիշտ է Գրիգոր Մելիքսեթյանը կրայեց արվացի ուղությունը, բայց փրկել իր թիմին չկարողացավ։ Քիչ առաջ խոսում էի Արարատի հետ հանդիպման մասին, այն ժամանակ էլ Տերտերյանը ցախից միացել է Էբերտ Կարդոսոն։ Բամադգերեև այսօր լավ տպավորություն է թողնում այս ֆուտբոլիստը, ոչ միայն խփած գոլի համար է պետք գովաբանել այս խաղացողին, այլև ընդհանրապես կատարած աշխատանքի համար Ալեքսանդր Տենյաև հիանալի, որը կարող է որոշիչ դեր ունենալ փոխանցում տուգանային հրապարակ։ Այստեղ էլ վանը լավ է պաշտպանվում Անգուլո, Կրուշնաուսկա, սարված գոլ, ահա եւ արեց իր գործը Ռոկաս Կրուշնաուսկասը, քիչ առաջ նշեցի, որ նա կարող է որոշիչ դեր ունենալ ու այս իրավիճակում, այս բարդ իրավիճակում թիմին օգնում է Ռոկաս Կրուշնաուսկասը։ Խառնաշփոթ իրավիճակ ստեղծվեց Տուգանային հրապարակում, Օգանիսյանը հաղթեց երկրորդ հարկում, այսպես մարմնով ճիշտ դիրքավորեց մարմինը, փակեց Պետրոսյանի ճանապարհը եւ կարողացավ դիպուկ հարված կատարել։ Իշ խաղային լավագույն որակները այստեղ օգտագործեց Ռոկաս Կրուշնաուսկասը ու խփեց 3-րդ գոլը Վիբետ Պրեմիեր լիգայի ընթացիկ առաջնությունում։ Հավասարվեց Միրան Պետրոսյան, փոխանցում Ջոսուեին, Վասպուրակ Մինասյանը չկարողացավ լավ պայքարել նրա հետ, Էզակուասի չկարված, շատ լարված իրավիճակ էր ստեղծվել, այդքան էլ վստահ չպաշտպանվեց այստեղ Գանձասար կապանը Էբերտ Կարդոսո եւ չստացվեց այս արվա։ Եվ Հայկ Իշխանյան սխալվեց, Էդգար Մովսեսյան հիանալի պահ ունի վանը դեպի Միրան Պետրոսյանը, պետք է եզրափակել, բարձր էր արվածը։ Հարգելի ֆուտբոլասերներ, վերադառնում ենք Ավանի ֆուտբոլի ակադեմիա, որտեղ Վիբետ Հայաստանի Պրեմիեր լիգայի 10-րդ տուրի շրջանակներում Գանձասար կապանը հյուրընկալել է Վանին։ Առաջին կեսից հետո հաշիվը հավասար է 1-1, Վանից հաշիվը բացեց Մուսլիմ Բամադգերեևը, իրացնելով իր իսկ վաստակած 11 մետրանոցը։ Դավիթ Մինասյան կատարեց փոխանցում, շատ վտանգավոր էր, դարպասածողը փրկեց Վանին, եթե չեմ սխալվում Ալեքսանդր Օգանիսյանը հարվածեց։ Գնդակը բաժին է հասնում Գանձասար կապանի և Բեյմար Ռանգուլո Ջոզեֆ Ադահոմա մտավ տուգանային հրապարակ և Սամուր Ագամագոմեդով։ Շատ ագրեսիվ են, շատ համառ են ու պահում են գնդակի իրենց մոտ։ Ահա հիմա էլ մենապայքար, առաջինը հասնում է Տերտերյանը, Անդրանիկ Քոչարյան արված, մինչ այդ կար կանոնների խախտում, վերջապես վանը դիրքային գրո է ձեռնարկում Էդգար Մովսեսյան, հասցրեց նահանջել Գանձասար կապանը, Կիրակոսյան արված, Գրիգոր Մելիքսեթյան եղավ այնտեղ նաև անդրադարձ ու դա բարձր ժամանակ է, ինչ խաղում է կապանը ներկայացնող ակումբում։
Եվ 11 մետրանոց է նշանակում մրցավարը։ Սպասենք, սպասենք կրկնապատկերին։ Շատ հետաքրքիր ընթացք է ստանում հանդիպումը։ Գարեգին Կիրակոսյանը փոխանցեց տուգանային հրապարակ եւ Անգուլոն այնտեղ ըստ մրցավարի գցեց Անդրանիկ Ոսկանյանին։ Այսպես երկրորդ 11 մետրանոց է այս խաղում ու կրկին գանձասար կապանի դարպասին եւս մեկ անգամ տեսնենք եղավ այստեղ ձերքի շարժում Անգուլոյից, բայց արդյոք դա էր պատճառը, որ Ոսկանյանը հայտնվեց խոտածածկին։ Անակնկալներ մատուցել ու այսպես կարող է հանդիպան ընթացքը փոխվել։ Ստանիսլավ Եֆիմով եւ գոլ։ Եվս մեկ անգամ է առաջ անցնում հաշվի մեջ Վանը, փոխային ման մտած Ստանիսլավ Եֆիմովն է դառնում գոլի հեղինակ, միասին նշում են գոլը Մուսլիմ Բամադգերեևի հետ ու 2-1։ Այսպես Վանը կրկին առավելություն է ստանում Ոսկանյանի նկատմամբ խախտումից հետո 11 մետրանոց ու այս անգամ եւս Վանի ֆուտբոլիստները օգտագործում են իրենց պահը, միակ պահը երկրորդ խաղակեսի ընթացքում։ Շատ կասկածելի պահ էր, բայց Հերիկ Նալբանդյանը հստակ ծանը 2-1 հաշվով։ Դավիթ Մինասյանն է հեռանում խաղադաշտից, այսօր 11 մետրանոց նշանակվեց միայն ու միայն գանձասար կապանի դարպասին։ Եֆիմով փոխայինման մտավ, գոլ խփեց այս ֆուտբոլիստը։ Գարեգին Կիրակոսյան իև փրկում է Ժոզեվ Ադահումա, եւ պետք է հարցակման ակտիվություն հաղորդի նաեւ Աշոտ Ադամյանը։ Ուղիղ Բեյմար Անգուլո արված եւ գնդակը շատ վստահ կերպով տիրում է։ Պետք է պահել այս հաշիվը, դա է միակ խնդիրը Վանի։ Տերտերյան արված բարձր էր, ունի տարածություն Եֆիմով, միացավ Վահագն Այվազյանը, սակայն շատ դանդաղ է զարգացնում իր հակագրոհը։ Վանը հասցրեց նահանջել գանձասար կապանը ու եւ 3-1, ինչ անուն Բեյմար Անգուլոն, Էզակուասի Ուիլֆրեդ Վանի լավագույն ռմբարկուն, կարելի ասել վերջակետը դնում հանդիպմանը 3-1։ Թվում էր, թե հակագրոհը արդեն վտանգ չի պահոնակում իր մեջ, տուգանային հրապարակում միայն ու միայն Բեյմար Անգուլոն էր, բայց Անգուլոն գնդակը նվիրեց այստեղ Էզակուասին, Հայվազյանի փոխանցումը, եւ Անգուլոն գուցե չէր նկատել, որ թիկունքում կանգնած է Էզակուասի Ուիլֆրեդը, ինչևէ։ Ահա կրկնապատկերը, տեսեք, միայն Անգուլոն է այնտեղ կանգնած, ի վերջո փոխանցեց Հայվազյանը ու այս մտահղացումը պսակվեց հաջողությամբ։ Անգուլոյի մեծագույն հաղթում է արժանիորեն, բայց գանձասար կապան այսօր վատ տեսք չուներ, հատկապես երկրորդ։ Գոնե ոչ ոքի կարող է այսօր հավակնել գանձասար կապանը, Աշոտ Քոչարյան դարպասած զողը, ահա Ջոզեվ Ադահումա մտնում է տուգանային հրապարակ, հարվածի պահ է փնտրում, չի գտնում, շատ մարդաշատ է տուգանային հրապարակը, ոման ինչ էր ցանկանում անել, ավելի լավ էր շուտ եզրափակել, գոնե հարվածով ավարտել, ինչևէ։ Հանդիպումը ավարտված է 3-1 Վանը։